Այ ախ պելս, կես չթվա թե եկար ինձ աղ տվեցիր, ախեցրիր, հրաման տվիր, ես էլ անմիջապես հրամանըդ կատարեցի։ Ես պիտի իմանամ, թե ինչի դիմաց եմ տալիս Արթուրիկի աղջկան։ Լսի, կարող եք ես թվում ա, թե դու ինձ իմ դիրքերից պետի կցես։ Դու Արթուրիկ չէ, ով ուզում ա լինի, ում ուզում ես բռնի, ինչ ուզում ես արա, ինչքան փող ուզում ես տուր, ոչ մեկ քեզ չի կարա այն զենքը տա, որ ինձ գետին տապալես։ Ասեմ ինչի, որտեղ չկա այդ զենքը։ Դու ուզում ես, որ ես Արթուրիկի աղջկան բաց թողնեմ։ Ես չեմ ուզում, ես հրամայում եմ։ Քո հրամանը կկատարվի իմ հրամանի դիմաց։ Յուր ջան, եթե ուզում ես, որ ես Արթուրիկի աղջկան բաց թողնեմ, ուրեմն դու պիտի ինձ օգնես, պիտի ձեռ բռնես։ Մի ռոպե, չեմ ավարտել դեռ։ Պիտի տաս ինձ այն գումարը, որ չտվեցիր բաժնետերերի ժողովի ժամանակ։ Մի ռոպե, դեռ շարունակում եմ։ Դրանից հետո դու մոռանում ես քո ընտանիքի անդամների հետ միասին իմ տան ճանապարհը, մոռանում եք երեխուն, որ իմ տանն ա, ու դրանից հետո ընդհանրապես իմ տան դռները փակվում են քո առաջ, այնպես որ Բեկ-Նազարյանների բարեգործական ակցիան ավարտվեց արդեն սրանով, Յուրի ջան, ու սրանից հետո կլինի այնպես, ինչպես դու էիր ժամանակին վարվում ինձ հետ։ Այ մենակ այդ դեպքում դու կարող ես ստանալ Արթուրիկի երեխան։